Ինչպես եք պատկերացնում այդ ռեպուտացիոն ճգնաժամի հաղթահարումը եւ նաեւ մասնավորապես Արցախահայություն, Հայաստան եւ Սփյուռք եռամիասնության վերականգնումը եւ ինչ քայլերով եք պատկերացնում այդ ռեպուտացիոն ճգնաժամը հաղթահարելը։ Շնորհակալություն։ Որ օրը ինձ փոխեցինք Փաշինյանով, նույն օրը ռեպուտացիոն ճգնաժամը հաղթահարվելու է, որովհետեւ բոլոր տարիներին ամեն ինչ արվել է, որ մեր երկիրը լինի խայտառակված, ժողովուրդը նվաստացած, ինչին հասել ենք այսօր։ Դրա համար մեր փոփոխությունից հետո առաջի հերթին մեր առաջի քայլերը ուղղված են լինելու մեր պետության, մեր երկրի, ձեր ասածը ռեպուտացիայի վերականգնելը։ Խաբկանքներով հարաբերություն ստեղծել ու պահելը անհնար է։ Միայն վստահելիություն բոլորի կողմից, դա կբերի ռեպուտացիոն փոփոխություն։